հարգելի խորհրդարան, տեղեկացնեմ և ձեզ և հանրությանը, որ այս ընթացքում ես կապ եմ հաստատել ազգային անվտանգության ծառայության ղեկավարության հետ, գիտեք, պարոն Ծառուկյանը ցանկություն է հայտնել ինքը գնալ այնտեղ, և պարոն Ծառուկյանին առաջարկվել է, տեղեկացվել է այս ելույթի հնարավորության մասին, և առաջարկվել է նրան ուղեկցել խորհրդարան, որպեսզի պարոն Ծառուկյանը կարողանա հանդես գալ ելույթով, ինձ փոխանցած տեղեկությունների համաձայն, պարոն Ծառուկյանը հրաժարվել է այս իրավունքի իրացումից, և այսինքն հրաժարվել է ելույթից։ Ըստ այդմ, մենք կանցնենք մեր հարցի քննարկման հաջորդ փուլին,